Արցախում ծառայողները վաղվանից կունենան 7 նորյա արցակուրդ։ Ժամկետային զին ծառայողների ծնողները շաբաթօրը հանդիպել էին վարչապետին, պահանջագիր ներկայացրել, որ Փաշինյանը 2 օրում հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում պատասխանի իրենց։ Հնարավոր է իրենց որդիներին Արցախում փոխարինեն պայմանագրայինները։ Մինչև երկօրյա ժամկետը կլրանար, ծնողներին հանդիպել էր պաշտպանության նախարարը։ Առաջարկեցինք մեր կողմից էլ որոշակի լուծումներ, այստեղ թեկուզ ժամկետայիններ, բայց այստեղ ծառայած երեխաները, որոնք չեն մասնակցել պատերազմին, տանել այդ ռեսուրսները Արցախ, որպեսզի նրանք իրենց ծառայությունը շարունակեն Արցախում, իսկ պատերազմ տեսած երեխաներին տեղափոխել այստեղ։ Զին ծառայողների տեղափոխության հարցը նախարարությունում խոստացել են քննարկել, իսկ մինչ այդ տղաները արցակուրտ կգան, չնայած որոշ ծնողներ արցակուրտի գաղափարից գոհ չեն։ Ժամկետային զին ծառայողներին բոլորին անխտիր հանել այնտեղից։ Այդ հողը պետք է պաշտպանի հայաստանցիները, պայմանագրային զին ծառայողը, պրոֆեսիոնալ բանակը եւ ոչ թե ամբողջը դնեն 18-ից 20 տարեկան տղաների ուսերին։ Ծնողների խոսքով անմարդկային պայմաններում ծառայող իրենց որդիները ֆիզիկական ու հոգեբանական բազմաթիվ խնդիրներ ունեն, որ հնարավոր չէ լուծել 7 օրվա ընթացքում։ Մա ասում են տալիս են 7 օրվա արձակուրդ, այսինքն 7 օրից մի օրը գնա գա ճանապարհը, բայց 5 օրվա մեջ այդ երեխան ինչա հասկանալու տա։ Դժվի թե հոգեբանորեն ենթարկվել։ Արդեն երկրորդ ամիսը բացինկաները չեն հանել, ոտներից էլ չեմ ասում ճղճղված բացինկաներ։ Տակ հագուստով գոնե ապավեք, ինչի պիտի ծնողը տանի, գլխարկը տանի, ձեռնոցը տանի, հասցնի, բացինկան առնի, տանի, հասցնի, ինչի ես զինվոր եմ տվել հայրենիքը պաշտպանի, որ մի հատ էլ հետևից օգնություն հասցնեմ իմ երեխային։ Ու մինչ կառավարության դիմաց ժամկետային զին ծառայողների հարազատները քննարկում էին իրենց որդիների Արցախից Հայաստան տեղափոխելու հնարավոր տարբերակները, կառավարության շենքից մի քանի տղամարդ դուրս եկան, որ գնացել էին վարչապետից խոստացված պատասխանը լսելու։ Ցույցում է տրված, որ մեր երեխաները վերադառնում են միայն բանի համար, արցակուրտով առայժմ։ Սկսում է ամսի 1-ից, այսինքն վաղվանից։ Վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանն էր զին ծառայողների ծնողներին հանդիպել, միայն արցակուրթի հնարավորության մասին էր ասել, և որ նախ տուն կգնան առողջական ամենալուրջ խնդիրներ ունեցողները։ Լիլիթ Խալաթյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։